Արտաքին պարտքը աճել է, կրկնապատկվել է կառավարման տարիներին։ Էս դրան 8 միլիարդ պարտք է, էլ ինչ են ուզում։ Էս մեր թոռն էլ որ ասենք փագյան չեն կանա տնից դուրս գա։ Աստված ենք եմ առել է դա։ Սուտ ասում, թո ցույց տա։ Չեմ հավատում, աչքովս տենամ, անգաճովս լսամ, նոր կհավատամ իրանց։ Եվ այնքան սուտ են ասել, չենք հավատում։ Ոչ, այսքան զինծառայող կա, այսքան սպանություն կա, այսքան վիրավոր կա։ Ո՞ւր է այդ զենքը։ Ո՞ւր է քուրս այդ զենքը։ Ես չեմ նրա հավատում, նրա խոսքերը, հենց տեսնում եմ, խոսում ա, չէ՞։ Ես լուրեր լսում եմ, շատ եմ լսում, հենց տեսնում եմ, լսում եմ, մի քանի բառեր լսում եմ, անջատում եմ, փոխում եմ ուրիշ տեղ, նրա, Փաշինյանի։ Բայց խի, որովհետև գիտակից մարդ ենք, քուրս։ Տեսնում ենք մի քանի բառեր իրենից դուրս համայրա խոսում, դու անջատում ես, փոխում ես ուրիշ կանալ։ Չեմ հավատում, նրա ոչ մի խոսքին չեմ հավատում, բացարձակապես։ Նրան գաղութի հարցը տվեք, թե գաղութում իրա գլուխն ինչ էր անել, մնացածն էլ դուք իմացեք։ Մեր արտաքին պարտքը ինչի՞ աճել է։ Բա ամեն մի համբալի 7-800 հազար պարգևաճ վճար ա տալի, ինչքան պարազիտ կա, ինչքան փչացած կա, սաղին նախարար ա նշանակում, բա ինչ պետք է լինի։ Մեր թոշակ ա տվել, աշխատավարձ ա ավելցրել է։ Ինչ արել, քարը քարի վրան դրել ա։ Ես չեմ հավատում, ոչ էլ տեսել եմ։ Ինչու՞ չեք հավատում։ Դե չեմ տեսել, որտե՞ց հավատամ, որ կներ ա կամ չի կներ։ Ինչ իմանամ, կներ ա, թե կերեր ա։ Ոնց պետք է Դու ժողովուրդը հիմա ինչ անում են, գցում են հեռախոսներ, այդ հիմա եղավ, սաղ աշխարհն տենում ա, այդ մի բանը չտենա։ Ես ոչ իրա ոչ մի բան էլ չեմ հավատում։ Դե ինչ ուզենան կխաբին էլի ժողովրդին։ Արտաքին պարտքը աճել է, ասված զենք եմ գնել, հավատում եք։ Ղալաթ արե որ ասում ա, ոչ մի բան էլ չի գնել։ Ես ինչ ասեմ, ինչ կա, ինչ ուզում ասում են էլի, հիմա ով կարա իմանա, ինչ են արի, ինչ չեն արի։ Հիմա ինչ խոսում, խոսում են։